Միրոպ է, երևի չի արդարացը, որտեղ տարածքային կառավարում որտեղ, MCS-ը որտեղ, ես ինչ արեմ, փորձում եմ, դե երևի փորձեցին մի քիչ փող, ասենք բյուջեին օգուտան, բայց դեռ մեն չի ստացվում, տարբեր ճյուղեր է, երևի տարբեր նախարարություններ, տարբեր մարդկանց մասնախոսքը, բերան միտեղ չի ստացվում, էլի, որտեղ գուբերնատորն է, որտեղ պաշարներ է։ Այն արդ որ մարդու կնիկ պսակում են, որ լավ չի ստացում բաժանում են, չիշտ է։ Այն կան կնիկ է տասանքան պսակվել, ասիք չարը վար, շատ է։ Այսան միան թարել է, ես որ գիրք նուվիրելու օրն է, դուք ինչ գիրք եք վերջինը կարդացել, բոլորը, Ռաֆուսակ, Ադորնակ, Մարդասին։